Հաղորդակցությունը Էկոնոմիկայի նախարարությունում վարչապետ Փաշինյանի հետ քննարկվել են գերատեսչության ընթացիկ եւ առաջիկա ծրագրերը։ Ադրբեջանը խոչընդոտներ է հարուցում դադիվան կողտագնացության մեկնողների համար, Արտյոմ Երկանյանի անդրադարձը։ Կայացել է ազգային ժողովի հերթական նիստը, խորհրդարանը հաստատել է Լիլիթ Թադևոսյանի թեկնածությունը Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնում։ Մամուլի ասուլիս ազատության հրապարակում Պարույր Հայրիկյանը ներկայացրել է սահմանադրական փոփոխությունների նոր առաջարկ։ Դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ, տեղի է ունեցել Քոչարյանի և մյուսների գործով հերթական դատական նիստը։ Ինչ վնասներ են կրել վերջին երկրաշարժից տուժած բնակավայրերը, Հորիզոնի հատուկ անդրադարձը։ Հայաստանում կատարվել է 2269 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 123 նոր դեպք, կա 293 առողջացած։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ընդունել է Հայաստանում Չինաստանի նորանշանակ դեսպան Ֆան Յոնգին։ Զրուցակիցները քննարկել են երկկողմ հարաբերությունների օրակարգին եւ հետագա ընդլայնմանը վերաբերող հարցեր։ Անդրադարձ է եղել Հայաստանում չինական ներդրումների ավելացման, ապրանքաշրջանառության աճի, ենթակառուցվածքային ծրագրերի իրականացման, զբոսաշրջային հոսքերի ակտիվացման, նաեւ ԵԱՏՄ շրջանակում համագործակցության հնարավորություններին։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել Արցախում պատերազմից հետո ստեղծված իրավիճակի շուրջ։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում Չինաստանի անկողմնակալ դիրքորոշման համար, նշելով, որ դեռևս չլուծված է մնում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, և Հայաստանը կարևորում է բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Անդրադառնալով հումանիտար ասպեկտին, Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ առաջնահերթություն է մնում գերիների վերադարձը, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության ներքո անցած տարածքներում հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության պաշտպանությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր այցելել է Էկոնոմիկայի նախարարություն, գերատեսչության ընթացիկ և առաջիկա ծրագրերը քննարկելու նպատակով։ Նախքան քննարկումը Վարչապետ Փաշինյանը անդրադարձել է կորոնավիրուսի և պատերազմի հետևանքով երկրում ստեղծված սոցիալ-տնտեսական իրավիճակին։ Այնուհետև իրականացվել են տնտեսական աճի վերականգնման և բիզնես միջավայրի հետագա բարելավման ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել արտերկրի, այդ թվում Եվրասիական տնտեսական միության, Եվրոպական միության, Միացյալ Նահանգների և այլ տարածաշրջանների շուկաներում հայկական արտադրանքի ներկայացվածության ընդլայնման աշխատանքներին։ Նշվել է, որ Հայաստանը ձևավորել է 30-ից ավելի տնտեսական միջկառավարական հանձնաժողովներ արտերկրի գործընկերների հետ, որոնց շրջանակում պարբերաբար քննարկվում են տնտեսական կապերի խորացմանը, առկա օրենսդրական խնդիրների լուծմանը, բիզնես համաժողովների անցկացմանը վերաբերող հարցեր, որոնց նպատակն է աջակցել տեղական արտադրողներին արտերկրում նոր գործընկերներ ձեռք բերել, նոր շուկաներ մուտք գործելու հարցերում։ Արցախում իրականացվելիք խոշոր ենթակառուցվածքային նախագծերի իրականացման վերաբերյալ տեղի ունեցել խորհրդակցություն Վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ և Հայաստանի Հանրապետության կառավարության պատասխանատու գերատեսչությունների ղեկավարների մասնակցությամբ։ Նախանշվել են առաջիկա ծրագրերը, դրանց ուղղվելիք ֆինանսական հատկացումները և հետագա քայլերը։ Վերանայվել է օտարերկրյա քաղաքացիների Արցախ այցելելու կարգ, այդ կապակցությամբ պարզաբանումներ է արել Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը, թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, նախ տեսնենք ինչն է փոխվել։ Այս խնդիրը կարգավորվում է Արցախում օտարերկրացի քաղաքացիների իրավական կարգավիճակի մասին օրենքով, որը ընդունվել է դեռևս 2001 թվականի օգոստոսին, դե իսկ արտգործնախարարությունը սեփական կարգավորումները ունի, որում եւ այս փոփոխություններ են մցվել կապված օտարերկրացիների անվտանգության նկատառումներով։ Գլխավոր նորամուծությունը այն է, որ անխտիր բոլոր օտարերկրյա քաղաքացիները Արցախ այցելելիս պարտավոր կլինեն դիմել համապատասխան ԱՏՅ-ն մուտքի արտոնություն, այսինքն վիզա ստանալու համար։
Նշեմ, որ մինչ այդ մի շարք երկրների քաղաքացիների համար մուտքի վիզա անհրաժեշտ չէր, հավերժվում է մասնավորապես Վրաստանի եւ ԱՊՀ բացի Թուրքմենիստանից երկրների քաղաքացիների համար. Այժմ այդ երկրների քաղաքացիները եւս պարտավոր կլինեն վիզա ստանալ դիմելով Երևանում Արցախի Հանրապետության ներկայացություն Նաիրիզարան 17A հասցեով. Եվ նաև արտգործնախարարությունը տեղեկացնում է, որ այդ հայտերը համաձայնեցվելու են ռուս խաղապահների հետ, բայց ոչ Ադրբեջանի հետ. Սովորական դեպքում այդ հայտը քննարկելու համար անհրաժեշտ կլինի 3-4 օր, որոշ դեպքերում միգուցե ավելի երկար. Այս մեխանիզմը դեռ մշակման փուլում է, հավանաբար հետագայում ավելի հեշտ կլինի եւ ավելի պարզ։ Եվ արտգործնախարարությունը տեղեկացնում է, որ այս նորացված ընթացակարգով արդեն մի քանի օտար երկրացի այցելել է Արցախ։ Նշեմ, որ այս թեման ակտուալ դարձավ այն բանից հետո, երբ ֆրանսիացի լրագրողների մի խումբ խնդիրների բախվեց Արցախ այցելելիս։ Տեղեկություններ էին տարածվել, թե ռուս խաղապահները արգելել են իրենց Արցախ մուտք գործելու հարցում, պահանջելով, որ իրենք համաձայնեցնեն իրենց այցը Ադրբեջանի, այլ ոչ թե Արցախի արտգործնախարարության հետ։ Սակայն պարզվեց, որ այս հարցը գտավ իր լուծումը, ֆրանսիացի լրագրողները այցելելիսին Արցախ առանց Ադրբեջանի դիվանագիտական գերատեսչության հետ որևէ խնդիր համաձայնեցնելու։ Արդյոք ինչպես են սա մեկնաբանում Բաքվում։ Երբ այս ֆրանսիացիների թեման բարձրացավ, Բաքվի մամուլը սկսեց պնդել, որ վերջ, խնդիրը լուծված է, հարցը փակված է, այսուհետ օտարերկրացիները պարտավոր են լինելու միայն Ադրբեջանի ԱԳՆ-ից թույլտվություն ստանալ, պարզվում է այդ ամենը իրականությանը չի համապատասխանում, մինչ այդ Իլհամ Ալիևը բազմիցս դժգոհություն էր արտահայտել կապված նրա հետ, որ ռուս խաղապահները թույլ են տալիս օտարերկրացիներին Արցախ այցելել եւ չեն պնդում, որ Ադրբեջանի իշխանությունների հետ համաձայնեցվեն այս այցերը։ Դա նաև վերաբերում է Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաներին։ Իսկ այն բանից հետո, երբ Ֆրանսիայի խորհրդանի պատգամավորները այցելեցին Արցախ, նա հատուկ հայտարարությամբ հանդես եկավ խորհրդակցություններից մեկի ժամանակ, հունվարի 8-ին նա հայտարարել էր, մեջբերեմ նրա խոսքերը. Մենք բազմիցս բարձրացրել ենք ռուս խաղապահների առջև այդ հարցը, բայց հակառակ մեր պահանջներին ցավոք նրանք թույլ են տալիս իրենց այցելել Ղարաբաղ, բայց մենք չենք լռելու, ասել էր Իլհամ Ալիևը։ Հաշված օրեր անց այս խնդրին անդրադարձավ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը, հայտարարելով, որ խնդիր չի տեսնում, որը որ կխանգարեր այդ Լաչինի միջանցքին թափանցիկ լինել եւ նման այցելությունների մեջ, այդ թվում նաեւ Հայաստանի քաղաքական ղեկավարների այցելությունների մեջ որևէ խնդիր չի տեսնում։ Արդյոք օրերս նաև խնդիրներ էին առաջացել նաև Դադիվանք այցելելու հետ կապված։ Այո, մինչ այդ պայմանավորվածություն կար այն, որ հայ ուխտավորները, զբոսաշրջիկները կկարողանան Կիրակի օրերին այցելել Դադիվանք ռուս խաղապահների ուղեկցությամբ եւ ադրբեջանցի զինվորականների հետ այս հարցը համաձայնեցված էր, սակայն 3-4 առաջին օրը խնդիր առաջացավ, ադրբեջանցիները պնդեցին, որ իրենց ժամանակին չեն տեղեկացրել հերթական խմբի այցելության մասին և պահանջեցին ժամանակ։ Արդյունքում այդպես էլ չարտոնեցին Վանքի այցելությունը, ինչը առաջին անգամ էր պատերազմի ավարտելուց հետո, թեև ռուս խաղապահները պնդում էին, որ տեղեկացրել են ադրբեջանական կողմին։ Այժմ նույնպես ադրբեջանական մամուլը պնդում է, որ վերջ, խնդիրը լուծված է, այսուհետ առանց ադրբեջանցիների թույլտվության երբեք էլ հայը ոտ չի դնի Դադիվան։ Իսկ իրականությունը այն է, որ ընդամենը վերանայվել է կարգը այդ Վանքը այցելելու, եթե մինչ այդ պահանջվում էր ընդամենը քանակը մարդկանց, ովքեր այցելելու են Դադիվանք, ապա այժմ ռուս խաղապահների խնդրանքով, պահանջով նաև անձնական, այսինքն տվյալներ են ներկայացվելու, անուն, ազգանուն եւ ընդամենը դա, եւ եւս մեկ պահանջ, որ խումբը լինի ոչ ավելի մեծ, քան 30% բաղկացած։ Այսինքն առանձնապես մի մեծ խնդիր չէ եւ հավանաբար այս Կիրակի, գալի Կիրակի արդեն այս նոր ընթացակարգով ուխտավորների հերթական խումբը կայցելի Դադիվան։ Շնորհակալություն Արտյոմ։ Այլ թեմաներ դադարից հետո։ Կայացել է ազգային ժողովի հերթական նիստը, խորհրդարանը հաստատել է Լիլիթ Թադևոսյանի թեկնածությունը Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնում։ Մամուլի ասուլիս ազատության հրապարակում Պարույր Հայրիկյանը ներկայացրել է սահմանադրական փոփոխությունների նոր առաջարկ։
Դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ, տեղի է ունեցել Քոչարյանի և մյուսների գործով հերթական դատական նիստը։ Ինչ վնասներ են գրել վերջին երկրաշարժի ստուժած բնակավայրերը, հորիզոնի հատուկ անդրադարձը։ Հայաստանում կատարվել է 2269 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 123 նոր դեպք, կա 293 առողջացած։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովը այսօր քննարկել է Վճռաբեկ դատարանի նախագահի ընտրության հարցը։ Բարձրագույն դատական խորհուրդը այդ պաշտոնում առաջադրել է Լիլիթ Թադևոսյանի թեկնածությունը, թեկնածուին ներկայացրել է ԲԴԽ նախագահի պարտականությունները ժամանակավորապես կատարող Ստեփան Միքայելյանը։ Մոտ 4 ժամ տևած քննարկումից հետո տեղի է ունեցել փակ գաղտնիք վիարկություն, որի արդյունքներով 102 կողմ 1 դեմ ձայներով Լիլիթ Թադևոսյանը ընտրվել է Վճռաբեկ դատարանի նախագահ։ Խորհրդարանում այսօր նաև հայտարարությունների ժամ էր, իշխանական և ընդդիմադիր գործիչները հիմնականում անդրադարձել են ստեղծված քաղաքական տնտեսական իրավիճակին, խոսել կատարվող և չկատարվող աշխատանքներից։ Սիրելի քաղաքացիներ, Կիրակի երեկոյան Իմքայելը խմբակցությունը հայտարարություն տարածեց արտահերտ ընտրությունների շուրջ առկա իրողությունները արձանագրելու և իր դիրքորոշումը հայտնելու մասին, որին հետևեցին ամենատարբեր արձագանքներ, ինչպես քաղաքական ուժերի, հասարակական կազմակերպությունների, հանրության, զանազան խմբերի ու անհատների կողմից, այնպես էլ իրականում քաղաքականությամբ զբաղվող, բայց դա ամենատարբեր իրավապաշտպան, փաստաբանական, հասարակական և այլ գործունեության տակ քողարկող անձանց կողմից։ Այսօր, երբ որ մենք ասում ենք հունվարին, դեկտեմբերին թոշակ աշխատավարձ չեք կարողանալու տալ, դուք փող չունեք, որ թոշակ աշխատավարձ տաք, եվրոբոնդեր եք, պարտատոմսեր եք թողարկում, փողը բերում եք, որ լավ, մի 2-3 ամիս էլ տվեցիք, հետո ի՞նչ եք անելու դրանից հետո։ Եվ 3.9%-ը բավական էլ էժան տոկոս չի, ոչ մեկ իրավունք չի տվել, որ աշխարհում 0%-ա, 0.5%-ա, 1%-ա, Սերբիան 2.4%-ա, դուք գնում եք 3.9%-ով։ Երբ որ Հայաստանում որոշ շրջանակներ անընդհատ նշում են, թե մենք ապագա չունենք միջնաժամկետում, երկարաժամկետում մեզ խնդիրներ են միայն սպառնում, միջազգային ներդրողների վստահությունը Հայաստանի հանդեպ այդ ընթացքում ավելանում է, և եվրոբոնդերի տոկոսադրույքները շատ ավելի ցածր են լինում, քան սրանից 2, 5 կամ 10 տարի առաջ։ Սա նշանակում է, որ ներկայումս միջազգային ներդրողները Հայաստանի հանդեպ իրենց վստահությունը միջնաժամկետ և երկարաժամկետ հեռանկարում շատ բավականին բարձր են գնահատում, և նրանք, այո, ներդրումներ են այդ առումով անում։ Ինչ է փոխվել իշխանավորների կյանքում, կհարցնեք ինձ, կպատասխանեմ, ոչինչ։ Նրանց լքել է ընդամենը 5 պատգամավոր։ Ահա այս համազգային ողբերգության մեջ իշխանությունը սա համարում է իր հաղթանակը։ Ես պնդում եմ, որ խմբակցությունը պինդ է, և համարում եմ, որ այդ քաղաքական ճգնաժամի հետևանքով 2, 3, 4 պատգամավորի դուրս գալը ցույց է դրել այդ պնդությունը, բայց շահարկում է արվում, թե իբր դա վերաբերվում է ընդհանուր պատերազմին, պատերազմի կորուստները անգնահատելի են, և ուղղակի դրանց հետ կապված նույնիսկ ոչ խոսել, ոչ վերականգնել այդ բառը օգտագործել չի կարելի։ Ինչ որ մեկը կարող է ասել, ինչու է Հայաստանում պահպանվում ռազմական դրությունը, երբ այս իշխանությունը ռազմագերիների խնդրով զբաղվում է ընդամենը Գալիչկայի համար, երբ այս իշխանությունը անհետ կորածների խնդրով զբաղվում է ընդամենը Գալիչկայի համար։ Ես ինչեր եք ձեզ թույլ տալիս ընդհանրապես։ Ինչ է նշանակում իշխանությունը գերիների հարցով զբաղվումը Գալիչկայի համար։ Ուրեմն ես պաշտոնապես հայտարում եմ, դա լկտի սուտ է, լկտի ագույն սուտ է։ Ինչպես կարելի է նման արտահայտություն անել, սիրես մարդուն, չսիրես այդ մարդուն, սիրես այդ ղեկավարին կամ իշխանության ներկայացուցիչին, գաս ասես, որ իշխանությունը գերիների հարցով զբաղվումը Գալիչկայի համար, չեմ հասկանում, ես ու՞ր ենք մենք հասել։ 2 ամսից ավել մենք լռում ենք, չենք ուզում ես պրոցեսը տանել լարվածության։ Բայց ես ինչի մասին անդհանապես խոսքը, ով է ձեզ իրավունք թույլ տվել նման բան ասել։ Երբ որ այս ամբիոնից խոսում է համախմբվան կոչի մասին, ես պարզապես ուզում եմ հարցնեմ, ինչի շուրջ, որ ձեր իշխանության օրոք Շուշին Շուշա են անվանում, հա՞։ Չէ, պարոն Սիմոնյան, միայն դուք չէ,
ադրբեջանցիկ Շուշայն անվան, որ ձեր իշխանության օրոք 75% Արցախի Թուրքի ձեռնա, թե որ ձեր օրոք, որ Հայաստանի օրինակ հարավ գնացող ճանապարհը փաստացի վերահսկում են ադրբեջանցիները։ Այնուամենայնիվ ես կկրկնեմ մեր գործընկերոջ առաջարկը վերադառնալ շատ կոնստրուկտիվ դաշտ եւ աշխատել ի բարօրություն Հայաստանի, Արցախի եւ դա անել ոչ թե գալիչկեքի համար, այլ ի բարօրություն մեր բոլորի։ Տեսնում եմ։ Ազատության հրապարակում հայրենիք եւ պատիվ, հայք, պահպանողական եւ Հայաստանի եվրոպական կուսակցությունների ներկայացուցիչները հանդես են եկել պահանջում ենք բացարձակ ժողովրդավարություն խորագրով ասուլիսով։ Ըստ ելույթ ունեցողների անհրաժեշտ են խորհրդարանական նոր ընտրություններ։ Բանախոսները քննադատելով իշխանությանը եւ ընդդիմադիր կուսակցություններին կոչ են արել չտարանջատել ժողովրդին, պնդելով, որ նոր վարչապետին ընտրելու է միմիայն միասնական ժողովուրդը։ Այմ առաջնորդ Պարույր Հայրիկյանը ներկայացրել է նոր նախագիծ՝ փոխել սահմանադրությունը եւ գնալ խորհրդարանական նոր ընտրությունների։ Ըստ Հայրիկյանի, բարի կամքի դրսևորման դեպքում իրենց առաջարկած սահմանադրական փոփոխությունների համար կպահանջվի շուրջ 3 ամիս ժամանակ, իսկ մայիսին արդեն հնարավոր կլինի իրականացնել սահմանադրական հանրակրվե, որը Հայրիկյանի խոսքերով կդարձնի երկիրը առավել հզոր, իսկ այդ երկրի տերը կլինեն քաղաքացիները։ ՊԵԿ նախագահ Էդվարդ Հովանեսյանը ընդունել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինին, քննարկվել են հարկային եւ մաքսային վարչարարության ոլորտներում համագործակցության առնչվող հարցեր։ Դրական է գնահատվել Հայաստանում Ռուսաստանի դաշնային մաքսային ծառայության ներկայացուցիչների, ինչպես նաեւ Ռուսաստանում Հայաստանի մաքսային գծորդի աշխատանքը, որոնք անհապաղ արձագանքում են հրատապ լուծում պահանջող հարցերին։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել հետագայում եւս արդյունավետ կերպով շարունակելու եւ զարգացնելու հարկային եւ մաքսային մարմինների միջև համագործակցությունը։ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով դատավարության այսօրվա նիստի սկզբում դատավոր Աննա Դանիբեկյանը հրապարակել է դեռ 2019 թվականին ստացված մի միջնորդություն, որով այս քրեական գործով անցնող ՎԿ Բաբկեն Մկրչյանը միջնորդել էր փոխել իր դատավարական կարգավիճակը եւ իրեն ներգրավել որպես տուժող, քանի որ մարտի 1-ի դեպքերի ժամանակ ներքին զորքերի ծառայող Մկրչյանը մարմնական վնասվածքներ է ստացել, ինչի հետևանքով հիմա հաշմանդամության 3-րդ կարգ ունի։ Հայտնի է նաեւ, որ մարտի 1-ի մայր գործից անջատված մասով Մկրչյանը ունի դուժողի կարգավիճակ։ Դատավարության կողմերը դեմ չեն եղել միջնորդությանը, սակայն դատավորը որոշել է հետաձգել դրա քննությունը մինչ քրեական գործի բոլոր ապացույցների հետազոտումը։ Այնուհետև Յուրի Խաչատուրովի պաշտպան Միրան Պողոսյանը միջնորդել է դատարանին վերացնել Խաչատուրովի նկատմամբ ընտրված խափանման միջոցգրավը։ Պետական մեղադրողները դեմ են եղել միջնորդությանը, դատարանը հեռացել է խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի փետրվարի 11-ին։ Փետրվարի 5-ին Գեղարքունիքի մարզում տեղի ունեցած երկրաշարժից տուժած համայնքների բնակիչները սպասում են իշխանությունների համարժեք քայլերին։ Երկրաշարժի էպիկենտրոնին մոտ գտնվող մի քանի համայնքներում լուրջ վնասներ են կրել ոչ միայն բնակելի տները, այլև դպրոցական և վարչական շինությունները։ Գավառի մեր գործընկերներն են այցելել երկրաշարժից առավել տուժած բնակավայրեր։ Փետրվարի 5-ի երկրաշարժից վնասներ են կրել Գեղարքունիքի մարզի 6 գյուղեր, հարավել շատ տուժել են Շողակաթը, Արտանիշն ու Հաղբերքը։ Ցնցումների ընթացքում էլեկտրականությունն է անջատվել, բնակիչների մի մասը չի էլ կողնորոշվել, երկրաշարժը թե պայթյուն։ Նստած հաց էինք ուտում, մի պահ զգացինք, թե ինչ որ դարաժենի սենց մի ձեն, մի գրոց, ես ինչ որ միջև ուզացինք, որ դուրս գանք, տեսանք դադարեց, մի հատ նորից սկսել դուրս եկանք, դուրը չեր երևում, լրիվ թուխպ, երեխեն վարեց հեռախոսի լույսով, ասես թուխպ չէ, այ պապասեց, ես Ալամինայի, լրի պատերը փլվելա, ես հողի փոշինա։ Աստեղ հավաս սարա աղել, այնքանը ինչ եկա, գետինը, մենք կանգնած, չգիտեմ, փլվեց, մի կետ դուրս պացանք տա։ Գյուղերի տների մի զգալի մասը հին է, նույնիսկ կավաշեններ կան, անասնագոմերի մեծ մասն էլ է կավաշեն, հիմնականում դրանք էլ փլուզվել են, նաև այն տները, որտեղ բնակվողներ չկան։ Տարիներով չբնակեցված, չջերուցվող, ձնից ու անձրևներից խոնավացած գրեթե բոլոր տները վթարային են։ Այս տանտերը իմաստը չեն բնակվում, ուրիշ տեղ։ Այս տունը դարձնում է դրույն ապետը։
ճակերը սա, էս սիսավոր սենց քանդվի, սկվազնու է ճակը։ Տան հետևի հատվածն է, ամբողջությամբ քանդվել է, էս նույն ճակերը ներսից էլ կա, անկյունները իրարից լրիվ հեռացել է։ Ստեղծ էլ չարչարու լանացում պայլու սարկը, վերկեններին ընթացքում այս սենց։ Մենակ իմ չովշի գյուղը, ովշի գյուղը, ովշի գյուղը, մեկին շատ, մեկին քիչ, սաղ գյուղին վնասատուլ։ Բոլոր տներում վնասներ կա, տներ կան, որ ավելի շատ են ավերվածությունները, այդ ուժասները շատ, որ դաժե դրսի քամին տունա մտնում։ Պատասխաններ ենք սպասում, գալիս են, գնում են, ասել են, թե ինչ-որ բան կան են, հիմա դե չգիտենք, ոնց է, ինչ է, հլա որ սպասում ենք։ Հանձնաժողովը աշխատում է այս պահին, գնահատող հանձնաժողովը, շուտով կավարտենք բոլոր գյուղերը, վեց գյուղերը, հիմա կբերենք, նրանց հետո կհասկանանք ինչի մասին է խոսքը, ինչ գումարի մասին է խոսքը, ինչ վնասների մասին է խոսքը։ Խնդիրը միայն հին տները չեն, ամենալուրջը այստեղ դպրոցների հարցն է, դպրոցները երկարկանի են, գյուղի այսպես ասած բարձրահարկերն են, խորհրդային տարիներին են կառուցվել, համրացման, վերանորոգման աշխատանքներ չեն կատարվել։ Մի բանն է լավ ասում է տնորենը, որ երկրաշարժը երեկոյան եղավ։ Բայց ինքանով էլ ու երեխաները պահի այստեղ չէին։ Թե Արտանիշի, թե Աղբերկի դպրոցները բավականին լուրջ վնասներ են կրել, այստեղ ոչ միայն միջնապատերն են վնասված, այլև հիմնապատերն ու կրող կոնստրուկցիաները, դպրոցներում հիմա միայն հավաքարարներն են իրենց գործնանում, ասում են փլուզումները չեն դադարում, մանր մուներ քարու ծեփակտորներ անընդհատ են թափվում։ Մեր շարժից է մեր, մենք շարժում ենք, ինչքան է խփում ենք, թափում ենք, ինքան ընդհատ թուլանում է։ Այսօր ոչ մի երեխա դպրոց չի եկել, երեխաների փոխարեն եկել են ծնողները։ Եկել են ծնողները, ասում են, մենք տեսնենք մեր երեխան ինչ պայմաններում է, ասենք, նստելու, ու ասել են, մեր երեխան այս դպրոց չի մտնելու, քանի որ պատերը շարժվում են։ Հեռավար ուսուցման անցնել չեն ուզում, ասում են գյուղում դա բացարձակ անարդյունավետ է, ընդամենը 6 դասարան ունի դպրոցը, թե ոչ մի լուծում իշխանությունները չառաջարկեն, քիչ թե շատ անվտանգ մի անկյուն շենքում կգտնեն, դասերը ժամանակավոր երկու հերթով կանեն։ Բայց թե հիմա չէ, որ դպրոցի ամրացման խնդիրն առաջ եկավ, վերջին անգամ այստեղ փլուզում էր տեղի ունեցել 2018 թվականին, այդ տարի էլ սեյսմաբանները երրորդ կարգի վթարայնության եզրակացություն էին տվել, հիմա հատուկ մասնագետ լինել պարտադիր չէ, հասկանալու համար, որ վթարայնության աստիճանը ավելի է բարձրացել, տնորենն ու հանրույթն էլ հույս ունեն, որ երկրաշարժը վնասի հետ օգուտ էլ կտա, արագացնելով դպրոցի շինարարության խնդրի լուծումը։ Արտակ Հովանեսյան, Արփիկ Կակոյան, Վարդգես Խաչատրյան, Հորիզոն։ Երեք Հայաստանում կատարվել է 2269 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 123 նոր դեպք։ Կա 293 առողջացած, մահացել է 4 վարակակիր, մեկի դեպքում մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդության պայմաններ պահին փաստացի բուժում է ստանում 4221 պացիենտ։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։